Հարգելի գործընկերներ, ով ձեզ, սկսում ենք Երևանի քաղաքապետարանի մայիսի 27-ի գործակարգավարական խորհրդակցությունը։ Նախ եւ առաջ ուզում եմ ներկայացնել Տիկին Քրիստինե Ավետիսյանին, ով նշանակվել է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի ֆինանսական վարչության պետ։ Շնորհավորություն։ Սկսենք Վեոլա ջրից։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում ընկերության թեժգից հեռախոս համարին գրանցված և վերացված ջրագծի վթարների քանակը թվով 211, կատարողական 100%, գրանցված կոյողագծի վթարների քանակը 497, վերացված 489, կատարողական 98%, վթարավերականգնողական աշխատանքների ընթացքում քանդված ասֆալտբետոնյա ծածկույթի մակերեսը 591 մետր քառակուսի, վերականգնված 570, կատարողական 96%, իրականացված վթարային ջրանջատումների քանակը թվով 24, հիմնանորոգված դիտավորի քանակը թվով 2, մաքրված անձրևընդունի չորերի քանակը 405։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել հեղեղատարերի մաքրման համար, որովհետև բավական ինտենսիվ աշխատանք է արվել, իհարկե այս անձրևներին դեռ անելիք ունենք, բայց արդեն տարբերությունն ակներև է։ Ես էլ եմ շնորհակալ, պարոն քաղաքապետ, մեզ աջակցելու համար։ Երևան գազ։ Պարոն քաղաքապետ, հայտնում ձեզ, որ մայիսի 17-ից 24-ն գա ժամանակահատվածում Երևանի ԳԳՄ-ի սպասարկման տարածքում տեղի ունեցել թվով 7 գազանջատումներ, 2 պլանային, 5 վթարային, վթարավերականգնողական աշխատանքներն ամբողջությամբ ավարտվել են։ Միաժամանակ տեղեկացնում ձեզ, որ վերջին ժամանակահատվածում ստորգետնյա գազատարի 1-ի շերտի վերականգնման նպատակով նոր վարչական շրջանի տարածքում անդրադարձություն է առաջացել 3 զրահներ բացելու, այդտեղ նույնպես աշխատանքներն ավարտված են, ասֆալտբետոնի ծածկույթը ամբողջությամբ վերականգնված է։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Էլեկտրական ցանցեր։ Պարոն Ավենյան, անցաչափած հանդիպումում ունեցել ենք 36 վթարային անջատում, 26 պլանային, 105.5 քառակուսի մետր ասֆալտբետոնի ծածկույթ է քանդվել, վերականգնվել 126 քառակուսի մետր։ Մնացածը հետ կանա շնորհակալ։ Շնորհակալ պարոն Հովանիսյան, այս Գլենդել Հիլսի տարածքում այդ ինչ խնդիր, այդ կասեք։ Գլենդել Հիլսի տարածքում այդ ջրի հոս կա, չէին կարողանում ջուրը կտրենք, էլ խնդիր ընդհանեն դա էր, մաքրում էինք, որ լարում տայինք, չէր պահում։ Իսկ ենթակայանը ձեր տիրապետության ներքո է, մենք ենք սպասարկում, բայց մեր բալանսում, բայց դա կապ չունի, մեկը բնակչուն է, դա ոչ որևէ խնդիր չունի, բանի համար։ Ձեր բաժանորդներն են։ Մեր բաժանորդներն, դա որևէ ձեն չենք, մաքրել ենք, հիմա դել ենք լարման տակ, ու տարօրինակն են այդ, որ ընդհանրապես այդ տանիքները չէին կաթացել այս պահին, նոր ինչ-որ խնդիր էր էլ, դա մար հանկարծակի եկանք։ Հիմա ամբողջությամբ մաքրվել է արդեն։ Հիմա մաքրել ենք լարման տակ, ինքը նորմալ է, մինչև հասկանանք ինչ խնդիր ունենք, որտեղ ամբողջ քաղաքում դա խնդիրը կա, տենակ որտեղ է նոր կաթոցները, բանը այդ խնդիրը կարգավոր է։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Երկար Լույս։ Պարոն քաղաքապետ, Վարդանանց փողոցում բետոնի որակյան համապատասխանության արդյունքում խրամողումի հատված պետք է քանդվի և նորից կառուցվի։ Հանրապետության փողոցում շարունակվում են դիտահորերի տեղադրումը։ Պատճառը, պարոն Թևոսյան, այսինքն լավ չի եղել, որակը լավը չի եղել աշխատանքի։ 150 մարկայի փոխարեն 60 է եղել և մենք չենք ընդունել իհարկե, հիմա պետք է ուղղակի մի քիչ ավելի երկար զբաղեցնի Վարդանանցի կառուցումը, քան պլանավորում էր մեր համակարգացիներից, ներողություն եմ խնդրում, սակայն չեն կարող ընդունել, այդքան առելի տարբերություն է տալիս։ Չէ, անորակ աշխատանք որևէ դեպքում չեն կարող ընդունել, պարոն Թևոսյան, և ճիշտ եք անում, որ նորից անել եք տալիս, և հարգելի գործընկերներ, վերջապես նվազագույնը այս շաբաթ տեղումների հետ կապված որևէ լուրջ սպասումներ չունենք, հետևաբար շատ լավ շաբաթ է մեծ ծավալի աշխատանքներ տանելու համար, դա նույնպես ձեզ է վերաբերվում, պարոն Հարությունյան, ձեզ, պարոն Կարոյան, ինձ թվում է այս շաբաթը պետք է հասցնենք մաքսիմալ աշխատանք իրականացնել։ Խնդրեմ, շարունակեք։ Եվ նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 117 ահազանգ, վերականգնվել է 106 վթար, չվերականգնված վթարների քանակը 11 է, որը կազմում է 94%։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, աղբանություն։
Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում մայրաքաղաքում աղբանությունը գիշերային և ցերեկային ռեժիմով իրականացվել է 38-ական տեխնիկայով։ Ընդունների մակրությունը իրականացվել է 14 ջրցան, 4 փոշեկուլ մեքենաներով, ինչպես նաև աշխատանքի իրականացման համար շահագործվել է Բելարուս տեսակի 6 և ԿԱԿ տեսակի 2 տրակտորներ։ Մայրաքաղաքի փողոցների մակրությունը 6-օրյա գրաֆիկով 2 հերթափոխով իրականացրել են 314 սանմակման աշխատակիցներ, որը կազմում է 256 գրանցված աշխատակիցների 88%-ը, մնացած 12% աշխատակիցները գտնում են ժամանակավոր անաշխատունակության և արձակուրդի մեջ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Երևանի ավտոբուս։ Հարգելի պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակաշրջանում Երևանի ավտոբուս ընկերության կողմից սպասարկող 67 երթուղիներում փաստացի աշխատել է ընդհանուր թվով 3541 շարժակազմ, նախատեսված 3937-ի փոխարեն։ Հայ երմակնիչի նախատեսված 762 ավտոբուսի փոխարեն փաստացի աշխատել է 603-ը, ժոնգթոնգ մակնիչի 2157-ի փոխարեն 2045-ը, ման 490-ի փոխարեն 479-ը, փոքր դասի միկրոավտոբուս 528-ի փոխարեն 414-ը։ Ընդամենը շեղումը կազմել է -11%։ Տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 31 պատահար առանց լուրջ հետևանքների։ Շաբաթվա հասույթը կազմել է 152,475,100 դրամ, նախորդ շաբաթվա համեմատ հասույթը 20,500,600 դրամով պակաս է։ Շնորհակալ եմ, այսքանը։ Շնորհակալ եմ, էլեկտրատրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում նախատեսված պլանային քանակի համաձայն շահագործվել է թվով 298 շարժակազմ, պլանային քանակը կատարվել է 100%-ով, տեղի ունեցել թվով 1 ճանապարհատրանսպորտային պատահար առանց լուրջ հետևանքների։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Երևան Տրանս։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերի մասնավոր ընկերությունների կողմից սպասարկող մեքենաների միջին քանակը։ Ավտոբուսներ պլանային նախատեսված է 114 մեքենա, փաստացի սպասարկումը իրականացվել 118 մեքենայով, կատարողականը կազմել է 100%։ Զեկուցում եմ նաև, որ մայիսի 20-ից 24 ընկած ժամանակահատվածում քաղաքապետարանի տեսքից հեռախոս համարով ստացվել է թվով 31 ահազանգ, կատարվել են համապատասխան ուսումնասիրություններ, պատասխանները գրավոր ներկայացվել են քաղաքապետարանի աշխատակազմի տրանսպորտի վարչություն։ Այսքանը, շնորհակալություն։ Շահակալ եմ, Մետրոպոլիտեն։ Հարգելի պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Մետրոպոլիտենում ուղևորապոխադրումը կազմել է 504,105 ուղևոր, նից է դուրս բերվել 2960 գնացք, որից 613 3 վագոնանի, 1375 2 վագոնանի, 972-ը 1 վագոնանի։ Ծրագրված ուղևորապոխադրումը կազմել է 503,548 ուղևոր, փաստացի տեղափոխումը 504,105 ուղևոր։ Հարգելի պարոն քաղաքապետ, նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ կառավարության կողմից ֆինանսավորված ձեռք բերվալ 1500 փարիտակոճը արդեն մեզ մոտ է ստացել ենք։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ՀՎԿ-ակ։ Հարգելի պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ ձեզ, որ մայիսի 17-ից մինչև 23-ն ընկած ժամանակահատվածում իրականացվել է 27 նմուշ խմելու ջրի լաբորատոր հետազոտություններ, շեղումներ չեն արձանագրվել։ Նույն ժամանակահատվածում Երևան քաղաքի բնակիչների շրջանում արձանագրվել է աղիքային վարակի 92 դեպք, օդակաթիլային վարակի 467, մանկական վնասվածքների 170, մակաբուծային հիվանդությունների 19 և քիմիական թունավորումների 13 դեպք։ Շնորհակալություն, այսքանը։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, վերջին շրջանում հորդարատանձրևների պատճառով տեղի են ունեցել տարբեր գետերի վարարումներ և ես երեկ խոսել եմ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի հետ և մեր պատրաստակամությունն եմ հայտնել այս պահին տարատեսակ աշխատանքներն իրականացնելու մեր աջակցության մասին և ես ուզում եմ տեղեկացնել, որ նաև աղբանության հիմնարկի մեր աշխատակիցները պետք է պատրաստ լինեն, պարոն Կարոյան, դուք պետք է պատրաստ լինեք, որպեսզի անհրաժեշտության դեպքում մենք համապատասխան տեխնիկայով և մարդուժով տեղափոխվենք համապատասխան վայրեր աշխատանքներն իրականացնելու համար, այս պահի դրությամբ դեռևս
որոշակի նույնիսկ այս գիշերվա ընթացքում որոշակի փլուզումներ են տեղի ունեցել, տարբեր կամուրջ, մի կամուրջ է փլուզվել եւ այնուամենայնիվ դեռևս ոնց հասկանում եմ տեխնիկան եւ մարդուժը բավարարում են, բայց կարող է կարիք լինի, որ մենք նույնպես միանանք այս աշխատանքներին։ Սկսենք հանձնարարականները։ Հասարակական կարգի պահպանության ծառայությանը սկողական համար 1. Ներկայացնել տեղեկատվություն մայրաքաղաքի վարչական տարածքում հասարակական կարգի պահպանության ծառայության գործառույթների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների եւ դրանց արդյունքների վերաբերյալ նախորդ ժամանակահատվածի համեմատականով։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ հաշվետու ժամանակահատվածում աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայությունը իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների արդյունքում Երևան քաղաքի վարչական տարածքում քաղաքաշինության, առևտրի եւ ծառայությունների, ինչպես նաեւ կոմունալ տնտեսության ոլորտներում զանցանք թույլ տված անձանց նկատմամբ կազմել է թվով 232 արձանագրություն, որից կարուսապատվող օբյեկտներում շինարարական հրապարակները կազմակերպած չլինելու վերաբերյալ թվով 55, առանց համապատասխան քաղաքաշինական փաստաթղթերի ինքնակամ շինությունների իրականացման թվով 30, ավարտված շենքերը կամ շինություններն առանց շահագործման թույլտվության ձևակերպման շահագործելու վերաբերյալ թվով 3, շենքեր եւ շինությունները ոչ նպատակային նշանակության օգտագործման համար թվով 7, ոչ սահմանված վայրում շինարարական աղբի կուտակման վերաբերյալ թվով 2, ոչ սահմանված տեղում առևտրի իրականացման համար կազմվել է թվով 75 արձանագրություն, առանց համապատասխան թույլտվության ոգելից եւ ալկոհոլային խմիչքների եւ ծխախոտի վաճառքի իրականացման վերաբերյալ կազմվել է թվով 10 արձանագրություն, առևտրի եւ հանրային սննդի օբյեկտները, զվարճանքի շահումով խաղերի, վիճակախաղերի կազմակերպման օբյեկտները, խաղատները եւ բաղնիկները առանց թույլտվության ժամը 24:00-ից հետո աշխատացնելու վերաբերյալ թվով 2 արձանագրություն, առանց թույլտվության բացօթյա առևտուր իրականացման վերաբերյալ թվով 1 արձանագրություն, առանց համապատասխան թույլտվության հեղուկ առելիքի վաճառքի իրականացման վերաբերյալ կազմվել է թվով 1 արձանագրություն, առանց թույլտվության հանրային սննդի կազմակերպման եւ իրականացման վերաբերյալ կազմվել է թվով 18 արձանագրություն, առանց թույլտվության սեզոնային հանրային սննդի կազմակերպման վերաբերյալ կազմվել է թվով 20 արձանագրություն, սահմանափակման ենթակա ծառայության ոլորտում ընդգրկված օբյեկտները առանց համապատասխան թույլտվության շահագործելու համար թվով 6 արձանագրություն, առանց համայնքի ղեկավարի իս Երևան քաղաքում Երևանի քաղաքապետի թույլտվության հեստապարային ակումբի գործունեություն իրականացնելու վերաբերյալ թվով 2 արձանագրություն, ներկայումս իրականացվում են թվով 222 վարչական իրավախախտման փաստերի կապակցությամբ համապատասխան վարչահարություններ։ Տեղեկացնում եմ նաև, որ հաշվետու ժամանակահատվածում կազմակերպվել եւ իրականացվել են թվով 15 ինքնակամ կառուցված շենք շինությունների քանդման աշխատանքներ, որոնցից թվով 14-ը ծառայության նախաձեռնության, թվով 1-ը կենտրոն վարչական շրջանի հետ համատեղ։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ կազմակերպվել է մոտ 274 կիլոգրամ եւ թվով 723 հատ այլ ապրանքատեսականու արգրավման գործընթաց։ Անցկացնելով համատական նախորդ ժամանակահատվածի հետ, նշեմ, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ կազմած արձանագրությունների թիվը ավելացել է 30-ով, իսկ վարչական իրավախախտման փաստերի կապակցությամբ համապատասխան վարչահարությունների թիվը ավելացել է 20-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գյուլուզաձյան, պարոն Պետոյան, ձեր բոքսի տանձիկների օպերայի շրջակայքում էպոպեան ինչպես ավարտվեց։ Հարգելի պարոն քաղաքապետ, հիմա մենք իրավաբանական բաժնի հետ այդ գործընթացը մշակեցինք, կարծում եմ 2 օր հետո հանելու ենք։ Շատ լավ։ Ու ոչ միայն բոքսի տանձիկները։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Քաղաքաշինության հողի վերահսկողության վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին սկողական 3. Զեկուցել մայրաքաղաքի տարածքում ապօրինի շինությունների շինարարական աշխատանքների կանխարգելման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին նախորդ ժամանակահատվածի համեմատականով։ Ներկայացնել տեղեկատվություն 4. Ռիսկայնություն ունեցող ընթացիկ շինարարության փուլում գտնվող շենքերի շինարարության ընթացքում անհրաժեշտ փոշեկլանիշ ցանցերի կամ օդի աղտոտվածությունը չափող սարքերի բացակայության հիմքով իրականացված վարչարարությունների եւ դրանց հիման վրա կազմված վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրությունների մասին ձեռնարկել համապատասխան միջոցներ, խախտումներ թույլ տվող կառուցապատողների նկատմամբ վերահսկողությունը խստացնելու ուղղությամբ եւ զեկուցել։ Հարգելի պարոն քաղաքապետ, Սույն արձանագրքի շրջանակներում տեղեկացնում եմ, որ հաշվետու ժամանակահատվածում քաղաքաշինության գործունեության ոլորտում իրականացված վերահսկողության արդյունքում
Ապօրին իշխանությունների կառուցման և հողազավթումների դեպքերով կազմվել է ընդհանուր թվով 50 արձանագրություն, որից թվով 11-ը կազմվել է քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից, թվով 27-ը հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից և թվով 12-ը վարչական շրջանի ղեկավարների աշխատակազմերի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համար կազմված արձանագրությունների թիվը նվազել է 4-ով։ Հող օգտագործման ոլորտում սահմանված պայմանների խախտման դեպքերով կազմվել է թվով 8 արձանագրություն հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համար կազմված արձանագրությունների թիվը նվազել է 3-ով։ Իրականացվել է թվով 21 ապօրինի շինությունների քանդման և հողազավթումների վերացման աշխատանքներ, որից 13-ը քաղաքապետարանի աշխատակազմի, իսկ 8-ը վարչական շրջանների աշխատակազմերի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համար իրականացված աշխատանքները նվազել են 25-ով։ Շինարարության թույլտվության ժամկետների խախտման դեպքերով նախորդ ժամանակահատվածի համար կազմվել է նույնքան թվով 1 արձանագրություն աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից։ Շինություններն առանց շահագործման թույլտվության ձևակերպման շահագործելու դեպքերով կազմվել է ընդհանուր թվով 13 արձանագրություն, որից թվով 9 աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության և 2-ական արձանագրություն կազմվել է հասարակական կարգի պահպանության և վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համար կազմված արձանագրությունների թիվը աճել է 6-ով։ Տեղեկացնում եմ նաև, որ շինարարության հրապարակների համար սահմանված պայմանից չպահպանված դեպքերով կազմվել է ընդհանուր թվով 97 արձանագրություն, որից 32-ը կազմել է աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության, թվով 48-ը հասարակական կարգի պահպանության ծառայության և թվով 17-ը վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից։ Նշեմ, որ 97 արձանագրություններից թվով 57 արձանագրությունները կազմվել են շինարարության ընթացքում անհրաժեշտ փոշեկլանիչ ցանցերի և օդի աղտոտվածություն չափող սարքերի բացակայության հիմքով։ Նախորդ ժամանակահատվածի համար կազմված արձանագրությունների թիվը ավելացել է 26-ով։ Շնորհակալ եմ։ Ով կպատասխանի իսկ այս ընթացքում օդի որակի չափիչ սարքերի քանակը ինչ թվի ենք հասել, Տիկին Հայկազյան, ունեք այդ թիվը։ Պարոն Ավինյան, թիվը այս պահին չի փոխվել, բայց նախորդ շաբաթվա ընթացքում ստացել ենք սարքերի պայմանները տրամադրելու ևս մոտ 12 գրություն, որոնց պատասխանել ենք։ Մոտ 12, ընդհանուր դիմումների քանակը մեզ մոտ ինչքան է չափիչ սարքերի վերաբերյալ։ Ընդհանուր դիմումները 2 փուլով են եղել։ Առաջինով մոտ 80 հոգի դիմել է, իրենց պատասխանել ենք ընթացակարգը, դրանից հետո դիմել են մոտ 30-ը, որոնցից մի քանիսը նշել են, որ իրենք արդեն իսկ ձեռք են բերել կամ ձեռքբերման փուլում են, մի քանիսը տեղեկատվական տեխնոլոգիաների հետ ուրեմն կապի են դուրս եկել և իրենցից են փորձել ձեռքբերել, իրենց միջոցով են փորձել ձեռքբերել, և այս 12-ը անցյալ շաբաթ են դիմել պայմաններին ծանոթանալու համար։ Շատ լավ, մենք խոստացել ենք, որ մինչև 2025 թվականը բոլոր վարչական շրջաններում որոշակի քանակ այս օդի չափիչ սարքերի տեղադրված ունենալու են։ Կարող ենք վստահ ասել, որ դա տեղի ունենալու։ Տիկին Հայկազյան, այո։ Այո։ Շատ լավ, պարոն Մանուկյան, պարոն Սարգիս Մանուկյան, մենք արդեն այս տվյալները, որ հավաքագրում ենք, ինչ որ մի փուլի այս մեր քարտեզի տվյալ շերտը, մասնավորապես օդի չափիչ սարքերից ստացված տվյալները պետք է դարձնենք հասանելի բոլորի համար, երբ կկարողանանք դա անել։ Կարծում եմ եկող շաբաթվանից սկսած, երբ որ հանձնարարական լինի։ Շատ լավ, պարոն Մանուկյան, եկեք ինչքան սարքեր որ ունենք, դրանց չափով արդեն իսկ այդ տվյալները հասանելի դարձնենք, հաջորդ շաբաթ կզեկուցեք։ Մենք ունեինք նախորդ շաբաթ վերածնունդ թաղամասի հետ կապված խնդիր, ճիշտ եմ, պարոն Վարդազարյան։ Այո, պարոն քաղաքապետ։ Մենք կներկայացնենք իրավիճակը, դուք հանդիպել եք և կառուցապատողին և բնակիչներին։ Շատ լավ, փորձեմ հնարավորինս հակիրճ։ Ուրեմն Երևանի պետական համալսարանի շրջանավարտների միավորում հասարակական կազմակերպությանը, Մալացիա Սեբաստիա վարչական շրջան,
Մոնթե Մելքոնյան փողոց 44 հասցեում բնակել եւ հասարակական շենքերով թաղամասի 7-րդ մասնաշենքի կառուցման համար դեռևս 20/11/2019 թվականին 24 ամիս ժամկետով տրամադրվել է շինարարության թույլտվություն։ Այնուհետև պարբերաբար 26/11/21 թվականին 18 ամիս ժամկետով, 26/05/23 թվականին 10 ամիս եւ 29/04/24 թվականին 3 ամիս ժամկետներով վերոնշյալ շինարարության թույլտվության ժամկետը երկարաձգվել է։ Հաշվի առնելով, որ վերջին շինարարության թույլտվության ժամկետի երկարաձգումը տրվել է Երևան քաղաքի ավականու 26 դեկտեմբերի 23 թվականի 44-ն որոշման 4-2 կետով ծամված արտոնությամբ, առավելագույնը 3 ամիս ժամկետով եւ անվճար, եւ որ հաջորդ անգամ ժամկետի երկարաձգման պարագայում որոշի արտոնություն սահմանված չէ, ինչպես նաեւ այն հանգամանքը, որ դեռևս 23 թվականի 9-րդ ամսից շուրջ 3 անգամ դիմել են աշխատանքային նախագծի վերահամաձայնեցման համար եւ ամեն անգամ նախագիծը համաձայնեցման ենթակա չի եղել, 14/05/24 թվականին վարչության կողմից պատասխան է ուղարկվել դիմատուներին աշխատանքային կարգով հանդիպման վերաբերյալ։ Վերահամաձայնեցման ներկայացված նախագիծը, նշեմ, որ իր մեջ պարունակում են մի շարք փոփոխություններ, այդ թվում ծավալային ավելացումներ։ Ծավալային ավելացումը իրենից ենթադրում էր առաջին հարկում շենքի կողաճակատների և ետևի ճակատի ամբողջ երկայնքով շուրջ 5 մետր լայնությամբ ընդհանուր 800 քառակուսի մետր մակերեսով հարթակը, որը ըստ համաձայնեցված նախորդ նախագծի բացառապես իրենից ներկայացնում էր անջրանցիկ մակերևույթ, պարփակել մետաղական կոնստրուկցիաներով և վիտրաժներով, ինչպես նաև նշելով ֆունկցիան որպես հասարակական նշանակության տարածք։ 14/05/24 թվականին վարչության կողմից աշխատանքային կարգով հանդիպում են կազմակերպում կառուցապատող ընկերության ներկայացուցիչների հետ Երևանի քաղաքապետարանում, նախագծու մարկաթերությունների մատնանշման, նախագծի լրամշակման հնարավոր տարբերակների վերաբերյալ, որի ժամանակ կառուցապատող ընկերության ներկայացուցիչների հետ համաձայնության չեն գալիս։ Մեր կողմից միայն ծավալային ավելացումների վերաբերյալ ներկայացնում ենք հնարավոր տարբերակները, կամ բացառել նմանատիպ ծավալային ավելացումները, կամ թողնելով ծավալային ավելացումները, մակերեսի ավելացում նախատեսող փոփոխություններ կատարելու դեպքում գոյանում է տուրք 24 թվականի համար սահմանված տեղական տուրքի նկատմամբ և կիրառում է տեղական տուրքի դրույքաչափի նվազեցման արտոնություն ընդհանուր մակերեսի համար հաշարկած տեղական դրույքի չափի 80%-ի չափը։ Կառուցապատող ընկերությունը, չհամարելով իրատեսական նշված տարբերակներից և ոչ մեկը, ընդգծում է, որ կգնան դատական կարգով հարցի լուծման ճանապարհով, կազմակերպությանը տանելով սնանկության, ինչպես նաև շահառուներին ուղղորդելով Երևանի քաղաքապետարան պատճառը վերագրելով մեզ։ Հիմա եկեք կոնկրետ հասկանանք մի քիչ ավելի պարզ լեզվով։ Ես ճիշտ եմ հասկանում, այդ անջրանցիկ մակերես ասվածը հետիոտնային հատվածի մասին, այսինքն ինքը հետիոտնային փողոցային հատված պետք է լիներ։ Այո, պարոն քաղաքապետ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այդ հատվածը արդեն պարփակված է ինչ-որ մետաղյա կոնստրուկցիաներով և դարձել է հասարակական տարածք։ Այո։ Ես ճիշտ եմ հասկանում, որ տվյալ կոնստրուկցիաները նախագծի մեջ, թույլտվության մեջ որևէ կերպ ներառված չեն եղել։ Համաձայնեցված նախագծում բացակայում է նմանատիպ կոնստրուկցիաները։ Իսկ ես ճիշտ եմ հասկանում նաև, որ այդ տարածքները արդեն իսկ կադաստրում գրանցված են։ Այո, գրանցված են որպես ծերասաներ, իսկ ներկայացված համաձայնեցման իբր ենթական նախագծում հասարակական նշանակության տարածքներ։ Այսինքն կարողացել են գրանցել անջրանցիկ մակերևույթը որպես ծերասաներ, իսկ ներկայացրել են համաձայնեցման նախագծում նշելով ֆունկցիան հասարակական նշանակության տարածքներ։ Եվ ես ճիշտ եմ հասկանում, որ փաստացի կախզում այն թույլտվության միջև, որ տրվել է Երևանի քաղաքապետարանի կողմից, և փաստացի կադաստրում գրանցածի կողմից։ Այո։ Շատ լավ։ Սա պոտենցիալ հանցագործության ինչ-որ տարեր պարունակող հարց է։ Հետևապես ես առաջարկում եմ և բնակիչներին, և կառուցապատողին կանչել քաղաքապետարան քննարկման, որպեսզի հասկանանք այդ ինչ է տեղի ունենում և ինչ է տեղի ունեցել, ինչպես նաև հասկանանք այսպես ասած հետաքրքիր շանտաժի մեթոդը, որ մեր դեմ կիրառվում է, որովհետև օրինակ Երևան քաղաքում շատ շենքեր կան, որ ավարտական
ակտ չունեն, բայց մարդիկ ապրում են այնտեղ տարիներով, այսինքն բազմաթիվ տենց խնդիրներով շենքեր կան։ Եվ ես ոնց հասկանում եմ, բնակիչներին չեն թողնում ներս մտնել այն տրամաբանությամբ եւ այն պայմանով, որ մեզ ենթարկում են շանտաժի, որ այդ տվեք, թե չէ չենք թողելու։ Է մնացածը ոնց են թողել։ Մեր կարճ ասած այս շաբաթ քննարկում եւ կառուցապատողի եւ բնակիչների հետ, որպեսզի հասկանանք ով ինչ արել, ինչու է արել եւ ոնց ենք լուծելու այս խնդիրը, որովհետեւ մենք տեսել ենք, թե ինչպես է այս մեթոդով տարբեր թաղամասերում մանկապարտեզի ու դպրոցի տեղը եւս մի շենք կառուցվել, այլևս նման բաներ չենք թույլ տալու։ Հաջորդը։ Քաղաքաշինության հողի վերահսկողության վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին սկողական 114 իրազեկել տնտեսվարողների քաղաքաշինական նորմերի պահանջների խախտումներով գործող հեղուկ վառելիքի սեղմված բնական եւ հեղուկացված նավթային կամ ածխաջրածնային գազերի լցավորման կայանների փաստաթղթային թերությունները վերացնելու մասին եւ զեկուցել։ Հարգելի պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ, որ Սույն հանրահասարակական շրջանակներում աշխատակազմի ճարտարապետության եւ քաղաքաշինության և անշարժ գույքի կառավարման վարչությունների կողմից տրված տեղեկատվության համաձայն քաղաքաշինական նորմերի պահանջների խախտումներով գործող հեղուկ վառելիքի սեղմված բնական և հեղուկացված նավթային կամ ածխաջրածնային գազերի լցահորման կայանների փաստաթղթային թերություններ ունեցող որևէ տնտեսվարող Երևանի քաղաքապետան այդ չի ներկայացրել։ Փաստաթղթային թերությունները վերացնելու նպատակով նշեմ, որ բոլոր տնտեսվարողները վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից պաշտաճ ծանոթվել են համապատասխան հայտեր ներկայացնելու համար։ Ծանոթված տնտեսվարողների ընդհանուր թիվը կազմում է 58։ Շատ բարի, այդ քանի դեռ չեն ներկայացվել, մեր տեսչական մարմնի գործընկերների հետ հասկանանք հետագա գործողությունների ծրագիրը մեր ինչպես է լինելու։ Շատ լավ։ Հաջորդ։ Վերահսկողության վարչությանը սկողական 124, ուսումնասիրել Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում տեղադրված նստարանները վերականգնելու և չափորոշիչներին համապատասխանեցնելու ուղղությամբ իրականացված աշխատանքները և զեկուցել։ Հարգելի պարոն Ավինյան, այս արկայն որոշակի թերություններ, դրանք այս շաբաթ կվերացվեն, վերջնարդյունքի մասին ես կզեկուցեմ մի շաբաթ։ Կծննդաբերենք այս նստարանները։ Հաջորդը։ Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակին ֆինանսական վարչության հսկողական 17, զեկուցել Երևան քաղաքի տնկարանային տնտեսության ընդլայնման զարգացման արդիականացման քանակական և որակական ցուցանիշների բարելավման ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ ձեզ, որ ավարտվել են ամբողջ մոտ 30 հեկտար տարածքի ցանկապատման աշխատանքները, դրան գումարած նաև ցանկապատվել են նոր կառուցված ջրամբարի տարածքը խուսափելու համար վայրի կենդանիների մուտքից դեպի ջրամբարի տարածք, ինչպես նաև լրացուցիչ ցանկապատում իրականացնող կազմակերպությանը պատվիրել ենք հիմնական երկու մուտքերի և երկրորդային երեք մուտքերի, այսինքն թվով 5 մուտքերի նույն նյութից դարպասների ուրեմն կառուցման աշխատանքներ, բոլոր աշխատանքները այս պահին ցանկապատման հետ կապված ավարտված են։ Ուզում եմ տեղեկացնել նաև, որ աշխատանքները բազմավեկտոր են, այժմ ընթանում են ամբողջ տարածքի անվտանգության տեսա ձայնագրման համակարգերի ուրեմն և արևային լուսավորությամբ աշխատող լուսավորման աշխատանքների գնումների գործընթացը։ Կարծում ենք, որ այդ տարածքում անհրաժեշտ է ունենալ նման համակարգեր, որտեղ բավականին արժեքավոր ծառատեսակներ են լինելու։ Ինչպես նաև մի փոքր ուշացել է կապված եղանակային պայմանների հետ կաթիլային ոռոգման համակարգի ջրագծերի բաշխումը տարածքով, այդ աշխատանքները մենք կարծում ենք իրականացնենք ամռան ընթացքում։ Այս պահին իրավիճակը այդպիսին է, իսկ ջերմատան աշխատանքների մրցույթների հայտարարումը գտնվում է շինբարեկարգման վարչության տիրույթում։ Շատ լավ, պարոն Բեգոյան, հաջորդ զեկույցին ես կուզենայի դուք ընդհանուր համապարփակ արդեն ըստ արդյունքային ցուցանիշների ներկայացնեք, մասնավորապես քանակներ, ինչքան է տնկվելու և երբ է տնկվելու, երբ ենք արդյունքներ ունենալու, որովհետև մենք նպատակ ենք դրել ներմուծվող ծառատեսակների փոխարեն
մենք ինքներս աճեցնենք այդ ծառատեսակները արժեքավոր եւ դրանք արդեն համատարած տնկենք Երևան քաղաքում։ Ես պետք է խնդրեմ հաջորդ անգամ նմանատիպ ցուցանիշներով լինի ձեր զեկույցը եւ պարոն Հարությունյան, պարոն եք ասելու ամեն դեպքում ձեզ մոտ արդեն երկրորդ անգամ եմ զեկույցը լսում, երկրորդ անգամ եմ լսում, որ ձեզ մոտ ու արձագանք չի լինում, պարոն Հարությունյան, հաջորդ շաբաթ պետք է ակնկալում եմ, որ դուք կասեք արդեն որ փուլում է գտնվում։ Հաջորդը Կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն Հոակին հսկողական 22 զեկուցել Երևանյան լճի ափամերձ տարածքի կանաչապատման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Երևանյան լճի բավականին մեծ 1.5 հեկտարից ավել տարածքում իրականացվել են շուրջ 1000 խորանարդ մետր հողախարդույթի տեղափոխման եւ հարթեցման աշխատանքներ, դարավանդների հինման աշխատանքներ, նախատեսվել են նոր սոճուտի, այսինքն արդեն իրականացվել են նոր սոճուտի հիմնման աշխատանքներ, ոռոգման համակարգի ավելացումը տեղի ունեցել, հաշվի առնելով լճի ափամերձյան մի որոշ տարածքի ևս ներգրավումը կանաչապատման աշխատանքներում, դրա համար ավելացվել է շուրջ 500 գծամետր ոռոգման համակարգ։ Այսպիսով նաև ձեր մասնակցությամբ տեղի է ունեցել հիմնական տունկը, այսպիսով բազմամյա խոտաբույսեր եւ թփատեսակներ են տնկվել շուրջ 2000, ինչպես նաեւ տնկվել են արժեքավոր եւ հասուն մեծ ֆունկցիոնալություն ունեցող թվով 130 ծառ։ Աշխատանքները նախատեսել էին կավարտել այս ամսվա վերջին, կապված եղանակային պայմանների հետ հնարավոր է մի քանի օրվա ուշացում, մնացել է այնտեղ միայն այդ դարավանդների թեք լանջերին ջիմի խփման աշխատանքները, որը կմեկնարկի այս շաբաթ։ Կարծում եմ կարող ենք համարել հանձնարարականը կատարված։ Շնորհակալություն, հաջորդը։ Զորահավաքային հարցերի եւ քաղաքացիական պաշտպանության շինարարության բարեկարգման վարչություններին հսկողական 25 զեկուցել հիդրանտների վերանորոգումից հետո արձանագրված թերությունների վերացման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, 36 թերությունից 16 հասցեում թերություններ ուղղված է, 20-ում արկային թերություններ, 10 հասցեում ջուր չկա, 10 հասցեում էլ դիտավորը լցված են ջրով, խնդրում եմ անձնարարական երկու շաբաթով երկարաձգենք ավարտենք զեկուցը։ Շատ լավ, ևս երկու շաբաթով քաղաքապետ, ասեմ ինչ անեք, այնպես արեք, որ թերությունները վերացվեն այդ երկու շաբաթում։ Կարող եք անել, պարոն քաղաքապետ։ Արեք, մի փորձեք։ Հաջորդը։ Նոր վարչական շրջանի ղեկավարին հսկողական 27 զեկուցել Տորքան Գեղի արձանի հարակից տարածքի երկրորդ փուլի շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, Տորքան Գեղի հարակից այգու երկրորդ փուլի աշխատանքների հետ կապված Հովանիսյան և Մոլդովական փողոցի հարակից այգում, այգիներում կա մոտ 1 տասնյակից ավել զավթված տարածքներ, եղանակային պայմաններից ելնելով ծանր տեխնիկան չէր կարող աշխատել, իրազեկվել են բոլոր, ասենց ասեմ, համայնքի հողը տնտեսվարողներին եւ այս շաբաթվանից սկսվի արդեն մաքրման կամման աշխատանքներ։ Այս շաբաթվանից այսօրվանից։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Արևկիր վարչական շրջանի ղեկավարին հսկողական 28 զեկուցել Կոմիտասի շուկայի հարակից տարածքի շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, Կոմիտաս 49.9 հասցեում շինարարական աշխատանքներ իրականացվում են ամբողջ ծավալով։ Ավարտված են հիմքերի եւ կոնստրուկցիաների 70%-ը, այս պայմանությամբ իրականացվում են բետոնային աշխատանքներ։ Նախատեսված է ավարտվել 2025 թվականի վերջին, կառուցապատողի հավաստմամբ աշխատանքները կավարտվեն ժամկետից շուտ։ Շատ բարի, հաջորդը։ Սկողական 60 զեկուցել Մերգելյանի այգու շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Արգելի պարոն քաղաքապետ, Մերգելյանի զբոսայգու բարեկարգման աշխատանքները ընթացքի մեջ են եւ գտնվում են մեր վերահսկողության տակ։ Արդեն ավարտված են ամֆիթատրոնի սանանգույցի բետոնացման եւ պոմպակայանների աշխատանքները, այս պահին իրականացվում են գրանիտե սալիկների տեղադրման աշխատանքները։ 10 օրվա ընթացքում մասնագիտացված կառույցը սկսելու է կանաչապատման եւ ոռոգման համակարգի իրականացման աշխատանքները։ Տնկվելու են շուտ 66 հատ ծառ եւ 245 հատ թուփ։ Ըստ շինարարի հայտարարության, աշխատանքները կավարտվեն նախատեսված ժամկետից շուտ։
Շնորհակալ եմ, պարոն Ազատյան, մենք ունենք նաև այդտեղ լեռնեցիների բարի արձանի տեղափոխման խնդիր, դա երևի ամենավերջին փուլում ենք իրականացնելու։ Պարոն քաղաքապետ, ես պայն քննարկումը որտեղ պետք է տեղադրվի, ես ձեզ կզեկուցեմ։ Որտեղը ոնց որ թե արդեն քննարկել ենք և որոշել ենք։ Ինքը չափերով մի քիչ մեծ է, պարոն քաղաքապետ, դրա համար ոնց որ այդ սկզբի հատվածում… Պարոն Ազատյան, քննարկել ենք և որոշել ենք, արդեն այդտեղ ոնց որ թե առանձնապես այլևս քննարկելու բան չկա, ուղղակի պետք է իրականացնել պարոն Գրիգորյան, պարոն Շավարժ Գրիգորյան։ Ճիշտ եմ հիշում, որ մեր փոստերից մեկին ենք քննարկել, թե քաղաքաշինության խորհրդի նիստին ենք քննարկել, ուզում եմ հիշեմ, ինչի ժամանակ ենք քննարկել այս հարցը։ Խորհրդի նիստին, քաղաքաշինության խորհրդի նիստին։ Շատ բարի, հաջորդ։ Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 30 զեկուցել Երևանի բուսաբանական այգում նախատեսվող հուշապուրակի կառուցման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում վարչության կողմից իրականացվել է տեղեկատվություն այգու տարածքում, աշխատանքները կատարված են 10%-ի չափով, աշխատանքները բնականոն հունով են գնում, ունենք ժամկետ, մեր սկողության տակ կլինի ամեն ինչ նորմալ։ Շատ լավ, պարոն Հովանիսյան, շին բարեկարգման բոլոր գործերը մենք ունենք տրելո համակարգում արդեն, թե դեռ ոչ։ Պարոն քաղաքապետ, բոլոր գործերը դեռ չունենք, այն հիմնական գործերը, որոնք ամենակարևորն են սահմանել, դրանք ենք մուտք արել, բայց բոլոր գործերը շուտով նույնպես կսահմանվի, ուղղակի քանակով 100-ից ավելին են և որոշակի ժամանակ է պետք որ շատ լավ, եկեք այս շաբաթվա ընթացքում փորձենք բոլորը լրացնել, հետո ըստ ժամկետների սկսենք արդեն վերջնաժամկետներ սահմանել ամեն գործի համար։ Շատ լավ, հաջորդ։ Հսկողական 32 զեկուցել Երևան տրանսընկերության տարածքում իրականացվող հիմնանորոգման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, Լենինգրադյան փողոցի 16 հասցեում վարչական շենքի որպես կառավարման կենտրոնի վերակառուցման աշխատանքները կատարված են 60-ից 65% չափով, ունենք կապալարուի հետ պայմանագրային ժամկետների խնդիր, ուշացումների, նախատեսում ենք այսօր հանդիպում կապալարուի հետ հստակեցնելու հետագա աշխատանքները, ժամկետները արագացնելու, սուղ ժամկետներում կառուցել, ավարտել։ Շատ լավ, հաջորդը։ Սկողական 36 զեկուցել 2022 թվականից վերանորոգման ընթացքի մեջ գտնվող մանկապարտեզների շինարարական աշխատանքների, Երևանի համար 105, համար 140 մանկապարտեզների հիմնանորոգման, համար 71, 48, 22, 23 և նոր հիմնանորոգված մանկապարտեզների բակերի բարեկարգման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, թույլ տվեք այս սկողականի մասով զեկուցեմ մասնակի, մասնավորապես այն մանկապարտեզները, որտեղ այցելություն ենք ունեցել և գնահատել ենք իրավիճակը, մնացածը կզեկուցեմ հաջորդ գործակարգավորականին։ Մասնավորապես Արաբկիր վարչական շրջանի թիվ 22 և 23 մանկապարտեզների հետ կապված, Արաբկիր վարչական շրջանի ղեկավարի հետ միասին այցելություն ենք կազմակերպել, ինչի ընթացքում համար 22 մանկապարտեզը, թե վարչական շենքը, թե բակային հատվածը ավարտված են, այս պահին փաստաթղթերն ենք կազմում ավարտական ակտ կազմելու համար, թիվ 23 մանկապարտեզում շենքային պայմաններում կարծես թե աշխատանքները ամբողջովին արարված են, որոշակի թերություններ կան, ինչի մասին շինարարին տեղեկացրել ենք, բայց բակային հատվածում ունենք խնդիրներ, ինչի մասով շինարարին ենք տեղեկացրել, կարծում եմ այս ամսվա ընթացքում այդ բակային հատվածում էլ բոլոր թերությունները կավարտենք, դա էլ պատրաստ կլինի վարձման։ Շատ լավ, հաջորդը։ Սկողական 55 զեկուցել Երևան քաղաքի վարչական շրջաններում փողոցների միջին նորոգման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, 2024 թվականի միջին նորոգման աշխատանքներով ծրագրով նախատեսվում է 55.3 կիլոմետր երկարությամբ միջին նորոգման աշխատանքներ։ Այս պահին այսօրվանից նոր վարչական շրջանում կսկսենք աշխատանքները, կմեկնարկեն Գալշյան փողոցից, այսօր գիշերվանից կսկսենք արդեն աշխատանքները, ինչով հետո կանցնենք մյուս վարչական շրջաններ։ Ցանկը ունեք, պարոն Հարությունյան, միջին նորոգման ենթակա, ենթադրում եմ մի մասը դեռ կառավարության որոշման փոփոխությանն ենք ակնկալում, բայց մի հատ ընդհանուր ցանկը եկեք մատնանշենք, հասկանանք, որ փողոցներում է իրականացվելու միջին նորոգման աշխատանքները, որպեսզի երևանցիները նույնպես տեղեկացված լինեն, որովհետև շատ դեպքերում հարց է բարձրանում, թե ինչու օրինակ փոսալցման աշխատանքները չեն արվում այս կամ այն փողոցում, հիմնական պատճառը կայանում է նրանում, որ մեր օրենսդրությամբ
չենք կարողանել համփոսալցման աշխատանքները, համ հենց այդ նույն տարվա ընթացքում իրականացնել միջին նորոգման աշխատանքները, խնդրում եմ բարձրաձայնել ցանկը։ Պարոն Ավինյան, փողոցներով ցանկը այս պահին չունեմ, ունեմ վարչական շրջաններով, կիլոմետրերով ես կներկայացնեմ, բայց տարանջատված է այն փողոցները, որտեղ որ կատարվում են փոսային աշխատանքներ, այդ փողոցները միանշանակ միջին նորոգման աշխատանքներ չի կատարվում, կարծում եմ բնակչությանը մենք այսօր ձեր հանձնարարին համապատասխան յուրաքանչյուր վարչական շրջանում միջին նորոգման ենթակա փողոցների ցանկերը կհրապարակենք, որ բոլորին տեղյակ լինեն, այս պահին ըստ փողոցների չունեմ ցանկը։ Պարոն քաղաքապետ, թույլ կտաք։ Խնդրեմ։ Ես նաև կուզեի ավելացնել, որ շին բարեկարգման վարչության հետ պարոն Հարությունյանի հետ քննարկել ենք, որ հաշվի առնելով, որ նոր նորոգ վարչական շրջանում ամենա անբարեկարգ, կարելի ասել անմխտար վիճակում են գտնվում այն փողոցները, որտեղ որ նախատեսված է հենց միջին նորոգման աշխատանքներ, առաջին վարչական շրջանը, որտեղ իրականացնել են միջին նորոգման աշխատանքները մեր համայնքային բյուջեով, դա նոր վարչական շրջանն է, մասնավորապես Գալշյան փողոցի մասով արդեն նախնական կառավարանքը եւ զգուշացումը, այսպես տեղեկացումը արդեն հրապարակված է եղել, նաեւ դե հրապարակված է եղել մեր կայքի միջոցով, և մոտ օրերին մեկնարկելու են նոր վարչական շրջանի այդ փողոցների միջին նորոգումները, և հիմնականում պարոն քաղաքապետ մեր մասիվցիները հենց այդ փողոցներից էին դժգոհում։ Շնորհակալ եմ, պարոն Հովանիսյան, պետք է խնդրեմ հաջորդ շաբաթ այնուամենայնիվ 55 կիլոմետրի ամբողջական ցանկը ներկայացնեք, որպեսզի բոլորը տեղեկացված լինեն, որ փողոցներում է արվելու միջին նորոգման աշխատանքներ, և հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ միջին նորոգման աշխատանքներ Երևան քաղաքում սկսել են տեղի ունենալ նախորդ տարվանից, այսինքն այս ընթացակարգով մենք աշխատանքները սկսել ենք անել նախորդ տարվանից։ Պարոն քաղաքապետ, եթե թույլ տաք, արդեն ունեմ ցուցակները, կարող ենք։ Խնդրեմ, պարոն Հարություն։ Մալաթյա Սեբաստիա վարչական շրջաններ, Շերամի փողոց, Վանցյան փողոց, Աչապնյակ վարչական շրջան, Հալաբյան փողոց, Լենինգրադյան փողոց, Հասրացյան փողոց, Շիրազի փողոց, Լուկաշին փողոց, Մարտիրոսյան փողոց, Շենգավիթ վարչական շրջանում Թամանցիների փողոց, Ղարիբջանյան փողոց, Արագածի փողոց, Ավան վարչական շրջան, Դավիթ Մալյան փողոց, Թամրուչի փողոց, Քանաքեռ Զեյթուն Մինաս Ավետիսյանի փողոց, Հասրեցյան փողոց, Քանաքեռի առաջին փողոց, Դավթաշեն Պարիս Հերունու փողոց, Արաբկիր վարչական շրջան, Արգության փողոց և Երևանի վարչական շրջան, Սասունցի փողոց, Ռոստովյան փողոց, Աթոյան փողոց, Այվազովսկու փողոց, Աճեմյանի փողոց և Նորարես 53-րդ փողոց, Նուբարաշեն վարչական շրջանում Չնգուշի փողոց, Նուբարաշենի 7-րդ փողոց, Նուբարաշենի 12-րդ և Նոր Չմյուռնային փողոց, Նուբարաշենի 11-րդ փողոց, Նոր վարչական շրջանում Բաղյան փողոց, Ներսոն Ստեփանյան փողոց, Թոթովենցի փողոց, Վիլնյուսի փողոց, Ունան Ավետիսյանի փողոց, Գալշյան փողոց և Գյուրջան փողոցից դեպի Իսաբեկյան փողոց տանող հատվածը, Արմենակյան Նոր Մարաշ վարչական շրջանում Արմենակյան փողոց, Իսաբեկյան փողոց և Բաղդասարյան փողոց։ Այսքանը, պարոն քաղաքապետ։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Բնապահպանության վարչությանը սկողականի 95 զեկուցել ապահովորսիչներ ձեռք բերելու նպատակով նոր մրցույթ հայտարարելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, մրցույթում հաղթող կազմակերպության հետ պայմանագիրը կնքած է։ Աշխատանքները սկսելու համար դիմել ենք ճարտարապետության և քաղաքաշինության վարչություն շինթույլտվություն ստանալու համար։ Նշեմ նաև, որ աշխատանքների պայմանագրով նախատեսված աշխատանքների տևողությունը 160 աշխատանքային օր։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Իրավաբանական վարչությանը սկողական 101 ներկայացնել տեղեկատվություն Երևան համայնքի հանդեպ ժամկետանց պարտավորությունների հավաքագրման, ինչպես նաև վարչական պատասխանատվության միջոցների կիրառման վերաբերյալ։
Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում վարչության կողմից կայացվել է թվով 301 որոշում ժամկետային սպարտավորությունների կազմման վերաբերյալ, որոնց հանգումարը կազմել է 195 միլիոն դրամ։ Աշխատակազմի ստորաբաժանումների ու վարչական շրջանների ղեկավարների կողմից վարչություն ներկայացվել է վարչական իրավախախտման արձանագրություն թվով 135 արձանագրություն։ Վարչության կողմից կայացվել է թվով 84 որոշում, որոնց գումարը կազմել է շուրջ 31 միլիոն 400 հազար դրամ։ Հարկադիր կատարման ծառայություն ներկայացվել է ավելի քան 1300 կատարողական վարույթ, հարկադիր կատարման կողմից ավարտվել է նախկինում ներկայացված շուրջ 1200 կատարողական վարույթ և Երևան համայնքին փաստացի փոխանցվել է շուրջ 35 միլիոն դրամ։ Ներկայումս հարկադիր կատարման ծառայությունում կատարման ընթացքում է գտնվում շուրջ 47800 կատարողական վարույթ, որոնց հանրագումարը կազմում է ավելի քան 2 միլիարդ 600 միլիոնը։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Իրավաբանական եկամուտների հաշվառման և գանձման վարչությունների հսկողական 128։ Ներկայացնել տեղեկատվություն Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու վերաբերյալ նախագծի ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, ինչպես նախորդ շաբաթ ձեզ աշխատանքային կարգով զեկուցել էի, գերատեսչությունների կողմից ներկայացվել են կարծիքները օրենքի նախագծի վերաբերյալ, բացառությամբ ֆինանսների նախարարության և պետական եկամուտների կոմիտեի։ Ֆինանսների նախարարության գործընկերների հետ այսօր առավոտյանը խոստացել են 1-2 օրվա ընթացքում դիրքորոշումը ներկայացնեն, ՊԵԿ-ի գործընկերների հետ դեռևս կապ հաստատել հնարավոր չի եղել։ Շնորհակալություն, պարոն Մարգարյան, ես առաջարկում եմ ամփոփել արդեն իսկ ստացված կարծիքները, որքանով որ ստացել ենք, և ես կխնդրեմ կառավարության գործընկերներին արդեն կազմակերպել առարկայական քննարկում նոր օրենքի վերաբերյալ, որպեսզի կարողանանք հնարավորինս արագ առաջ շարժվել։ Հաջորդ։ Գնումների վարչությանը սկողական 78, զեկուցել տրոլեյբուսների նոր խմբականակի ձեռքբերման նպատակով հայտարարված մրցույթի արդյունքների մասին։ Պարոն քաղաքապետ, պայմանագրերը համաժամկետում կնքվել էին առանց ֆինանսական միջոցների հատկացման, այժմ 15 տրոլեյբուսներից 8-ի մասով ֆինանսական միջոցները հատկացվել են, համաձայնագրերը չինական կողմից և մեր կողմից արդեն իսկ վավերացված են, 7-ի մասով անցած շաբաթ արդեն իսկ մնացած ֆինանսական միջոցները ևս հատկացվել են, ծանոթվել համաձայնագրի արդեն նախագիծը 15 աշխատանքային օրվա ընթացքում, բանկային երաշխիքները կներկայացվի և վերջնական արդեն 15-ի մասով կունենանք, մատակարարումը Հայաստանի Հանրապետություն կլինի 180 օրվա ընթացքում։ Խնդրում եմ հանձնարարականի ժամկետը երկարաձգել մինչև հունիսի 17-ը, վերջնական այդ երկրորդ համաձայնագիրը 7-ի մասով վավերացնելու այդ ժամկետը, որ ավարտվելու։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, հաջորդը։ Հսկողական 83, զեկուցել 171 ավտոբուսի ձեռքբերման նպատակով հայտարարված մրցույթի արդյունքների մասին։ Պարոն քաղաքապետ, դեռևս 171 ավտոբուսի մասով պայմանագրերը կնքվել էին առանց ֆինանսական միջոցների հատկացման, այժմ ամբողջի 171-ի մասով ֆինանսական միջոցները հատկացվել են, կարծում եմ խնդիր չի լինի, մատակարարման ժամկետը նախատեսված է ևս 180 օր։ Այսքան է, շնորհակալ։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, սիրելի երևանցիներ, Երևանը իր ֆինանսական միջոցների հաշվին շարունակում է արդիականացնել ավտոբուսային և տրոլեյբուսային պարկը, և որքան էլ որ ցավով պետք է նշեմ, բայց այնուամենայնիվ ես որևէ արագ ժամկետներում չեմ պատկերացնում մեր միջազգային գործընկերների հետ կամ կառավարության հետ 18 մետրանոց ավտոբուսների նոր գնումը կազմակերպել սեղմ ժամկետներում, Տիկին Բաբայան, և հետևապես ես առաջարկում եմ թեկուս փուլային, բայց կրկին Երևան համայնքի բյուջեով նախատեսել հաջորդ տարվանից սկսած 18 մետրանոց ավտոբուսների գնումը, և պարոն Հարությունյան, ես ակնկալում եմ, որ տեխնիկական առաջադրանքը արդեն պետք է սկսել պատրաստել և փորձենք կենտրոնանալ այլ ծրագրերով գոնե դեպոների ենթակառուցվածքի բարելավման վրա, որովհետև ոնց հասկանում եմ, ավտոբուսների մասով առաջ չենք շարժվում, և 18 մետրանոցները նույնպես կրկին Երևան քաղաքի բյուջեի հաշվին պետք է գնենք,
փաստացի է դա իրավիճակը։ Տիկին Բաբայան, բան ունեք ավելացնելու, կարող է հակառակ բան ասեք, հույս տաք մեզ, որ ինչ որ մի բան տեղի կունենա։ Ի գիտություն եմ ընդունում եւ ի կատարում եմ ձեր հանձնարարական համարեմ սա եւ լրացուցիչ գործընկերների հետ վերջին շրջանում քննարկումներ ենք ունեցել ավելի արագ ժամկետներ բանակցելու հետ կապված։ Ձեզ իրավիճակը զեկուցեմ եւ հասկանանք ինչպես ենք առաջացում։ Շատ լավ։ Այստեղ ոչ այնքան նաեւ իրենց դաշտում է, որքան թե ինչպես ենք կարողանում այդ վարկային միջոցները վերցնել, այսինքն նաև կառավարության ֆիսկալ տարածքի խնդիրը։ Ես կառավարության ֆիսկալ տարածքի մասին վերջին 6 տարին շատ-շատ եմ լսել, այստեղ առաջնահերթությունների հարցն է, Երևան քաղաքի համար այս խնդիրը առաջնահերթ է, հասարակական տրանսպորտում, հանրային տրանսպորտում բարեփոխումները պետք է հասցվեն ավարտին, և այս ավարտին հասցնելու համար մեզ պետք է ևս 250-18 մետրանոց ավտոբուսներ, և մենք այս մեր ուղուց որևէ կերպ չենք շեղվելու։ Հետևապես, ինչպես որ ուզում է լինի, մենք պետք է կազմակերպենք այս աշխատանքները, թե կուս փուլային, թե կուս մի քիչ դժվարություններով, բայց պետք է իրականացնենք։ Միանշանակ, շատ լավ։ Շնորհակալ եմ։ Եվս մեկ անգամ, հարգելի գործընկերներ, այս շաբաթ լավ շաբաթ է աշխատանքներ կազմակերպելու համար, անձրևներ չեն կանխատեսվում, հետևապես խնդրում եմ մի քիչ բոլորս տեմպ տանք։ Շնորհակալ եմ։